Daniel Varujanian Vanutsunine Dprotsa, ողջունում է ձեզ. Հարգելի հանդիսատես, խնդրում ենք անջատել կապի բոլոր միջոցները. Ramabana,
ore qenë. Me këtare ka qëka e shmaca. Hajë e shmaca, këtë tasë tare ka me. Me na që të zeru i vanë të ati sësi. Hëgocënë e më sëringë e këqë. Gjeri ka sënë, barë unë. Hëgocënëri të përë kanë foki keqiq. Ajo, hëgocënëri të përë kanë foki keqiq. Ajë spese një të gëqë më zënë, da vajë. Shëtof, da vëse në maca. Me na që mija kara zapis. Mora kërë që së nëmë ki. Këhë me i ka një me në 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 Oj, mana i spisin klinerin që ka të bjurë. Jete mi orë, kjevë për të për dërca kjanë, indzire të që mjacin, kjevë qënë që manën që të nërë. Kërkëveci, a lëvë është që i rëshkërë, jetë pinë ka e rëfë këpërë. Para kukin sovalo, po ti të kim dovalo, që am fi cajrim busele. Jan ki zara shovalo. Inch nai sirte voruni aj chana parna. Martu kuisi gazani uthevalo. Ես ակարում շոտվարը, ապա ձերը
ավարտեցի Գևորգյան ճամարանն ու գնացի Բեռլին։ Այնտեղ ուսանելուց հետո վերադարձա Չնացին։ Ճամարանում առաջին գործս ցայնի 20-ի երչախումբ կազմելն է, որի երկացանքը բազմազան էր. Աշխարհի հոգևոր Վերդի, Վագներ։ Ժամանակի հիմնական մասը ծախսվում էր խազերի ուսումնասիրության վրա։ Մեծ թվով խազեր կարողացել է հասկանալ, արդեն մոտ է վերջնական վերծանմանը։ Նաև համերգներ Հայաստանի տարբեր վայրերում և հայաշատ քաղաքներում։ Թումանյանում դասավանդելը, Մայրաթորի խումբը, դասագրքերի պատրաստումը, Մանուկ Գաբրյանի ժողովրդական երգերի խմբագրումը, Կոմիտասը նույնիսկ պատրաստում է սկսել Սասունցի Դավիթ և Անուշ օպերաները, շարունակում է հավաքել մեր ազգային երգերը։ Բայց ախր հասկացիր, ես չեմ կարող չանել, Կոմիտասն ինձ համար, ամբացատրել է նշանակություն։ Հատա, ինձ համար էլ, բայց ոնց տեսնում ես, մենակ ես ծույն մնաց, ինչքան մարդ կար միջոցառման համար, բայց մնացին երկուսով։ Կոմիտասը մենակ էր, նրա ողքին մարդ չկար, մի ամենածանը ժամանակ, այնպես որ սկսիր։ Լավ, լավ, ուր էին խոսք, հա, մինչև գրերի գյուտը հայոց եկեղեցիներում երկեցողությունը սարմոսերկությունն էր։ Ժամանակի ընթացքում զարգացան շարականի եղանակները։ 5-րդ դարում գրերի գյուտը Սուրբ Գրքի թարգմանությունը առաջ բերեցին հոգևոր երգերի առաջացմանը։ Հետզհետե զարգացավ եկեղեցական պաշտամունքն ու ժամերգությունը։ Հանդես եկան մի շարք երգիչներ, որի մեջ էին շարականներ, ճառեր, ներողներ, եկեղեցական, տերունական և սրբոստանեի նշանակությունը ժողովրդին բացատրելու նպատակով։ Այսպես սամոսերկությունը տեղի տվեց շարականի եղանակներին։ Սպասում եք։ Սպասում եք։ Այսկե սպասում եմ ես, իմ հետ ինքը, ու այսկե ես հետի։ Սպասում եք։
սպասում էր ինչի՞ համար։ Ինչի՞ համար։ Սպասում էր, ինչի՞ համար է սպասում։ Էն որ սպասում է, ուզում է։ Էն որ սպասում է։ Նրանց համար Կոմիտասը հետո պիտի դառնար հասարակ ստրուկ, խեղկատար,
Բարձրաստիճան Սևազգեստ հոգևորականից պիտի դարձնեին շարքային խելացան, սպիտակ զսպաշապին։ Խմորումները հայերի գոյության թեմայով հետս-հետե շատանում էին, շատանում էին ապրելին, իսկ երգչախումբի շարքերը լսանում։ Թվում էր, ամեն ինչի մնաց Կոմիտասի և Կոմիտասի ժողովրդին, թվում էր, որ սուն պարթողի մեջ ամբողջ հոգի պիտի ավելի արագ դարձիներ, սակայն թողնել էր ողտոր, պոլիսները ծախված։ Ուշ գիշեր էր, տանը ես էի մեր ձեռնի խոհարարը, աշխատում էի, աղմուկ լսեցի, թուրքերեն խոսակցեցի, չհասցրեցի սենյակից դուրս գալ, երկու թուրք ոստիկաններս մտան, ամենասիրալի տանով ինձ խնդրեցին, որ իրենց այդ ոստիկանատուն գնան, ինչ որ թերմացություն պարզել, թուրքը խնդրի ծիծաղս եկավ։ Կենտրոնական բանի բակում ասեն գցելու տեղ չկար, ոսիք եթե բոլոր մտավորականներն այնտեղ։ Սկսվեց, նորից սկսվեց, երի թուրքերն ավելի կազմակերպված դուրս եկան, ամենասովորական լուսաբաց է երբ ճանապարհը, ոչ մի արտասովոր բան, արևը նույն արևն էր, ոչ սև էր, ոչ էլ թախծ, արդեն երեք օրեր քայլում էր, անջուր, անոթի, խոսել չենք ուզում, անշուշտ չխոսել կարող էինք, բայց չտեսնել, բայց չտեսնել։ Ես մերախոսին եմ, ու դու Կոմիտասը։ Արմեն, ոնց որ դու դեռ Կոմիտասին չես բացահայտել, հա։
Կոմիտասի երբեք դժվարություններից չէր վախենում, չէր տրտընջում ու չէր դադարում։ Չնայած մի անգամ նրացեց, այնպես լացեց, որ վախեցան։ Թուրքիայում, երբ նրան հետ էին բերել ափսորից, Ռիմյան հայրիկի նկարի առջև նա ողջ մարմնով փուլ եկավ և ասեց բողոք է դացում, ողբում էր տեսածը, ոռնում էր տեսածը, լռում էր տեսածը։ Այնպես որ ուժերը պեղվում են, մեծանունները լոբանուններ չեն ցողունում են այդ կյանքից, որից պետք է ուղղվել։ Տաֆո, ինձ ասում էին, որ դու տարօրինակ ես, բայց ուր սենց տարօրինակ ես, չի պատկերում։ Հուսով որ կարծիքդ միայն ինձ ասացիր։ Երկրով Կոմիտասի 145 ամյակի նվիրված ես է լինելու։ Բանը։
սվաղը ձեր շուտ շուտ ես երեք ամիսը պատրաստում եմ։ Երեք ամիս ինչ էլ ավես եք ունեցել։ Դա Արմենյա գնանք ես մի հատ ուշ կարող բան պիտի արցել Կոմիտաս մասին։ Կոմիտասը մեր մեջը խորագրով։ Սիրով վայելենք շնորհակալություն։
ներկայիս հավերժական ուխտը, այլև ինքը ես դարձակողնացույց, որով շարժվում ենք մինչ օրս։ Անգնահատելի և անպատմելի է Կոմիտասի գիտնականի կատարած ահռելի աշխատանք։ Միայն խազեր ուսումնասիրությունը բավական էր, որ մարդ կտրվեր ամեն ինչից, ես ուզվեր այդ հարցակարներով լի, լաբիրինթոսներով հարուստ, բայց եվ անչափ հետաքրքրական դերդերի աշխարհ։ Կոմիտասը գտել էր, այո, նա գտել էր խազերի բանալիները, բայց նա մեր չտվեց, քանի որ մենք ընտրյալները չէինք։ Ես դրված չէ կիանալու սեփական ճակատագրին։ Կոմիտասն այդ ամենը գիտակցելով թողեց գալիքին, որպիսի նրանք այսինքն մենք անընդհատ լինենք բրբկումների մեջ, որպիսի տարբերենք սեփական ու օտար, որ երգենք հայերեն, լսենք հայերեն, սիրենք հայերեն։ Կոմիտասը միշտ է դատելությունը վերածել է սիրում, իսկ սերը վերագործելու, ստեղծագործություններում ամենուր է։ Կոմիտասը սեր է, ինչպես որ Հիսուսն է սեր։ Can I tell you?
դուր գրաց